Ցենտրալური Սարչոնո Կոմիսիի Սաոպերացիո Սասացգոբը Սիրցիդան դասրուլդա 73-ը Սալքո Սարչոնո Կոմիսիիս դրոյովիտ Սասացգոբը Սիրցեշի Շասաբամիսի Սարչոնո դոկումենտացիիս ինվենտարիս դա էլեկտրոնուլի տեկնոլոգիևիս գադացեմիս պրոցեսի Սալքո Սարչոնո Կոմիսիիեպի կանոնմդեբլովիտ դադգենելու ադաշի մուախտենեն հաղնիշնուլի դոկումենտացիիսա դա ինվենտարիս Սաոպնո Սարչոնո Կոմիսիիս ծեվրեպիստուս միծոդեբաս, ռաց ყველაზე მნიშვნელოვანია Սարչոնո ადმინისტრაციამ მზად არის 26 ოქტომბერს ამორჩეველ შესთავაზოს მაღალი დონის Սարչոնո სერვისი.